Հրապարակը գրում է Ադրբեջանն ու Հայաստանն ավարտել են խաղաղության համաձայնագրի տեքստի համաձայնեցման բանակցությունները։ Հայաստանն ընդունել է համաձայնագրի վերջին երկու չհամաձայնեցված կետերի վերաբերյալ Ադրբեջանի առաջարկները, ասել է Ադրբեջանի արտգործնախարար Բայրամովը։ Խոսքը միջազգային հայցերի հետ քաշման սահմանին երրորդ երկրներին ուժերի չտեղակայման մասին է։ Հայաստանի ԱԳՆ-ն շտապել է աչք հալուսանք տալ, թե համաձայնագիրը պատրաստ է, սկսել են խորհրդակցություններ ստորագրման ժամկետների շուրջ։ Չնայած ՔՊԱ-ականներից ոմանք երեկ այս հայտարարությունն ակտիվորեն տարածում էին, բայց մասնավոր զրույցներում խոստովանում էին, որ սա չի նշանակում, թե պայմանագիրը ստորագրվելու է, Բաքուն ածանցյալ պահանջներ է առաջ քաշել։ Խոսքը սահմանադրությունը փոխելու մասին չէ, որին Փաշինյանը համաձայնել է, այլ 350,000 ադրբեջանցի փախստականի վերադարձի, Զանգեզուրի միջանցքի Հայաստանի ռազմական ճակերտներում հանցագործներին Բաքվին հանձնելու, ինչի մասին արդեն մի քանի անգամ հայտարարել է Ադրբեջանի նախագահի օգնական Հաջիևը։ Իրավունքը գրում է խաղաղության համաձայնագիր կոչված փաստաթղթի ստորագրման պատրաստ լինելու մասին հայտարարությունները որքան էլ տարօրինակ, բայց շատ ՔՊԱ-ականների մոտ խուճապային տրամադրություններ են առաջացրել։ Նրանց մոտ այն տպավորությունն է, որ Փաշինյանը պատրաստվում է արագ-արագ թուղթ ստորագրել ու հարմար պահի Հայդե-Փարիզ անել ներկա գլոբալ փոփոխությունների անիվի տակ չմնալու համար։ Նրանց մոտ նաև կարծիք կա, որ Ալիևը ևս հասկանում է, որ շատ բան կարող է փոխվել եւ այս պահին գերադասում է ստանալ այն, ինչը հնարավոր է, ինչքան էլ որ համաձայնագրի ստորագրումը դեռ կապում է Հայաստանի սահմանադրության փոփոխության հետ արդյունքում, ՔՊԱ-ական այդ միջինից բարձր շրջանակներում վախեցած են, որ Նիկոլի հեռանալու դեպքում ուժն ու կուլան ջարդվելու է իրենց գլխին։ Հրապարակն էլ գրում է արդեն մի քանի օր է Գյումրիում տեղական իշխանությունները օգտագործելով վարչական լծակներ տերոր են անում համայնքային ենթակայության հիմնարկների ղեկավարների նկատմամբ խոսքը մանկապարտեզների բժշկական հաստատությունների մասին է հրահանգվել է ռեալ ձայն տվողների ցուցակ ներկայացնել, որ գույքագրեն ունեցած է ՔՊԱ-ական պատգամավոր Կարեն Սարուխանյանը թերթին ասել է, թե հնարավոր չէ, որ ՔՊ-ն ցուցակագրումներ անի։ Հրապարակը գրում է Նիկոլ Փաշինյանի կադրերն ակնհայտորեն դավանում են, որտեղ հաց այնտեղ կաց սկզբունքը անգամ պետական բարձր պաշտոն զբաղեցրածները։ Արդարադատության նախկին նախարար Գրիգոր Մինասյանը, որը պետության քաղաքականություններ մշակում արդարադատության ոլորտում, բարեփոխումներ անում, նպաստում դատարաններում հաղթանակներին ընդդեմ բյուջետ հալանողների, վերադարձել է իր AM իրավաբանական ընկերություն, ղեկավարում է այն ու պարծենում պետության դեմ իր գրասենյակի տարած հաղթանակներով ընկերության կայքում լուր կա, որ Երևանի քրեական դատարանի որոշմամբ պետությանն առանձնապես խոշոր չափի 5 միլիարդ 500 միլիոն դրամի ենթադրյալ վնաս հասցրած ապօրինի ձեռնարկատիրական գործունեություն իրականացնելուն օժանդակելու համար մեղադրվող անձն արդարացվել է AM-ի ջանքերով։ Նա մեղադրվում է շահումով խաղեր վարելու միջոցով ընկերոջը առանց պետական գրանցման թույլտվության լիցենզավորման գործունեությանն օժանդակելու համար։ Մինասյանի գրասենյակը նաև իշխանավորներին է պաշտպանում Բագրատ Սրբազանի Փաշինյանի դեմ ներկայացված հայցով Փաշինյանի շահերը ևս AM-ի ներկայացուցիչն է իրականացնում, պաշտպանում, ինչպես ասում են, փողին մուննաթ նկատում է թերթը։ Ժողովուրդն էլ գրում է կառավարությանը մոտ կանգնած աղբյուրը փոխանցում է, որ հակակոռուպցիոն կոմիտեի նախագահի հարցը կլուծվի մինչև մարտի 20-ը։ Փաշինյանը 10-օրյա ժամկետում պետք է 3 թեկնածու ներկայացնի։ Թերթը հիշեցնում է, որ Սասուն Խաչատրյանը գիշերային մի հրաժեշտի SMS ստանալով ճակերտավոր ինքնակամ հեռացվեց աշխատանքից։ Նոյեմբերից մինչև հիմա դեռ չի հաջողվում նշանակել հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ։ Հրապարակում էլ կարդում ենք խորհրդարանն այսօրվանից կքննարկի կառավարության հնգամյա ծրագրի 24 թվականի կատարողականը ընթացակարգի համաձայն նախ հանձնաժողովներում։ Առաջինը խորհրդարան կգնա արտգործնախարարը ըստ կարգի նա պետք է այցելի արտաքին հարաբերությունների հանձնաժողով։ Զեկույցը ներառում է կառավարության ծրագրի կատարման վերաբերյալ արդյունքային ու թվային ցուցանիշներ, մեջբերում է թերթը փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի խոսքից ու շարունակում, որ 150 էջանոց զեկույցում սորս կարծան
արձանագրումներ են ու թվային վիճակագրություն։ Դիցուք Արարատ Միրզոյանը այսօր հպարտանալու է անցած տարի Երևանում կազմակերպած նախադեպը չունեցող մի քանի միջոցառումներով։ Խոսքը վերակառուցման ու զարգացման Եվրոպական բանկի տարեկան հանդիպման ու գործարար համաժողովի, Երևանյան երկխոսություն միջազգային համաժողովի ընդդեմ ցեղասպանության հանցագործության 5-րդ գլոբալ ֆորումի մասին է, հատկապես ողբերգական է հնչում վերջին միջոցառումը Արցախում էթնիկ զտումների ու ցեղասպանության քաղաքականությունից հրաժարվելու ֆոնին, նկատում է թերթը։